Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ զորական ռազմաարշավային ուսումնական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Կարեն Քալաշյանի և նույն կազմակերպության հատուկ վիզ պատրաստության հրահանգիչ Սարգիս Դալաքյանին։ Բարի ձեզ տղաներ, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք և ընդունեք մեր հրավերը։ Պարոն Քալաշյան, սկսենք նրանից, թե ինչու զորական և ինչու ռազմաարշավային ուսումնական հասարակական կազմակերպություն, նպատակը որն է եղել, որ ստեղծել եք այս կառույցը, երբանից եք աշխատում, լորիում եք փաստորեն Վանաձորում, և արդյոք որոշակի նպատակների, որոնք դրել եք ձեր առջև, հասել եք, ինչ խնդիրներ ունեք, ինչ խնդիրների պետք է առադառնալ, բարձրաձայնել լրատվամիջոցների շնորհիվ, մի խոսքով, ինչու հենց զորական և ինչու ռազմաարշավային, նպատակը որն էր։ Կախված մեր մասնագետների բազայից, մենք ինչ կարող ենք տալ, ինչ գիտելիք կարող ենք տալ, ինչ կարող ենք ուսուցանել, գաղափարը եղել է դեռ պատերազմի տարիներից սկսված, որպեսի այն ուսանողները, մարզիկները, ովքեր որ չունեն տվյալ գիտելիքներ, թե արշավային, թե մարտավարական, պարտադիր ունենան այդ գիտելիքները, կարողանան պարտադիր զենքից դիպուկ կրակվարել, մարտավարական հնարքներ կարողանան կիրառել տարբեր իրավիճակներում, առաջի բուժօգնություն, ինչու՞ չէ ալպինիստական գործունեություն ծավալել, գետացումներ եւ այլն, բոլորը միասին համատեղելով մենք հասկացանք, որ շատ բացեր կան, մենք այդ բացերը լրացնելու համար պարտավոր ենք մեր ունեցած գիտելիքները, մեր ունեցած ներուժը ներդնենք նմանատիպ կառույց ստեղծելու համար։ Զորական զուտ ընդհանրապես որպես հենց մեր հայկական բառարմատով հզորություն, զորք, զորություն, իսկ մնացածը արդեն արշավային, որտեվ մեր հիմնական բոլոր գործունեությունները սկսվում են հենց արշավներից, դասընթացները վարվում են հենց կոնկրետ արշավների ժամանակ, իհարկե բարենպաստ եղանակի պայմաններում, ոչ բարենպաստ եղանակային պայմաններում դասընթացները լինում են մարզադահլիճներում մեր գործընկերների հետ միասին։ Ինչու եք ընտրել հենց արշավի ֆորմատը, որն է խնդիրը, ինչ է ուսումնասիրել և գտել, արդյոք արշավի ժամանակ են երևում գիտելիքների և հմտությունների։ Արշավի ժամանակ ավելի գործնական են լինում գիտելիքները կիրառելը և օգտագործելը, ոչ արշավային, ասենց ասեմ, տեմպի ժամանակ, այսինքն լսարանային վիճակով, նույն գիտելիքները ճիշտ կիրառելը, ճիշտ ընկալելը, ցուցադրելը և ստուգելը մի քիչ ավելի բարդ է։ Իսկ բաց տարածության մեջ բնականաբար մարտավարություն իրականացնելը ավելի հեշտ է։ Ավելի մոտիկացնելով իրականությանը, մեր դասերը ավելի մոտեցնելով մեր իրականությանը, թե ռազմական, թե մարզական տարբեր իրավիճակների ժամանակ։ Այսինքն նախապատրաստական աշխատանքներ կատարում եք արշավներ գնալու համար, ինչքան ժամանակ է պահանջվում, ունեք ինչ որոշակի ծրագիր, ինչպես եք առաջնորդվում, ինչպես եք իրականացնում, ով է գրում այդ ծրագիրը, ինչպես եք որոշում երեխաներին այդ ամենը կրթել, գիտելիք տալ։ Որպես այդպիսին կոնկրետ ծրագիր չունենք, ընտրվում է մենակ տվյալ օրվա նյութը, ինչ պետք է դասավանդի, ով պետք է դասավանդի։ Այսինքն երկարաժամկետ ծրագրեր չեք ունենա։ Ներկապային, որպես երկարաժամկետ ծրագրեր, դա ճամբարային ծրագրերն են, երրորդյա ճամբարները, և ամեն շաբաթյա պարտադիր կամ ֆիզպատրաստության պարապմունքներն են, կամ առաջի բուժողության պարապմունքներն են, որոնք մի փոքր էլ ավելի են գերակշռում, քան ալպինիզմը, ռազմական մարտավարությունը և տարբեր այլ մասնագիտություններ և գոյատևման հմտությունները, ընդհանուր մի քանի հմտություններից բացի կարողանում ենք նաև ավելացնել արշավները։ Արշավների ժամանակ ինչ-որտեղ քարտեզներից են օգտվում, այսինքն ինչ եք սովորեցնում ձեր սաներին արշավների գնալու համար, սովորեցնում եք անջուր կարող են մնալ, անձրևիտակ կարող են մնալ։ Ես ինքս լինելով ՈՄԱ Վանաձորում սկզբից գոյատևման հմտությունների ինստրուկտորը, հրահանգիչը, նույն ձևով շարունակում եմ և զորական ռազմաշավային հասարակական կազմակերպությունում իմ գործունեությունը ծավալել, որի մեջ մտնում են նաև գոյատևման հմտություններ առարկան, դասավանդում եմ ես, գոյատևում առարկան, դա կոնկրետ այն առարկան է, որը պետք է անմիջապես հենց արշավների ժամանակ կիրառել, որովհետև թե կրակ ստանալու, թե կացարանում բազավորվելու, թե ջրի թորման, տարբեր ամենատարբեր գոյատևման խնդիրները լուծելու ժամանակ, բնականաբար ավելի հարմար և ավելի ճիշտ է լինել բնության մեջ։
Իսկ ինչպես են երեխաները ընտրվում, ինչպես եք նրանց որոշում երեխան, որտեղ թեման առողջական խնդիրներ ունեցող, մի խոսքով ինչպես է կարողանում որոշել, թե այդ երեխան կարող է այդ արշավին, ճիշտ է, դուք դառնում եք, ոնց կարծես թե քնության նման լինի, նա ինչքան գիտելիք ունի եւ այդ գիտելիքները ինչպես է դրսեւորում, բայց պետք է նաեւ հաշվի առնել նրա ֆիզիկական պատրաստվածությունը, այսինքն կարողությունները, հնարավորությունները։ Բնականաբար նախորդ ընտրվում է արշավի բարդության աստիճանը, արշավի բարդության աստիճանը ընտրելով մենք ընտրում ենք նաեւ տարիքային խումբը որպես հիմնական եւ միջին բարդության արշավներ, որը իրականացում են ավելի հաճախ։ Դա 14 տարեկից բարձր անձնակազմն է, աղջիկներ թե տղաներ, բնականաբար ինչ որ չափով տվյալ պահին մենք հասկանում ենք, տվյալ արշավորդը հնարավորություն ունի այդ միջին կարգի արշավին մասնակցելու, թե ոչ։ Եթե մենք հասկանում ենք, որ ինչ-ինչ խնդիրներ կան, հենց տեղում մենք չենք կարող վերցնել մեր հետ արշավի, բայց որպես այդպեսին նմանատիպ դեպք այսքան ժամանակ երևի 1 կամ 2 անգամ է դեր ունեցել, այնպես որ ոչ մի խնդիր չկա, կախված, ասենք ասեմ, մեր ամեն մի հաճախորդի, փոքր հաճախորդ կլինի, մեծ հաճախորդ կլինի, ընդհանրապես մենք տարբերություն չենք դնում եւ փորձում ենք բոլորին ամեն կերպ օգնենք տվյալ օրվանից հաճույք ստանա, բացի որտեղ մենք չգիտենք այդ տվյալ մարդը ինչ ժամկետով կգա, հաջորդ անգամ կգա թե չի գա, գոնե այդ եկա ժամանակը ինքը մի բան հասկանա, մի բան իր հետ տանի տուն, մի բան մի հմտություն ինքը սովորի, որ վաղը չէ, մյուս օրյան դա կարա պետքա։ Ասացիք, որ մարզումները արվում է փոքր փակ փաստորեն փակ տարածքներում։ Դուք այդ տարածքները կարողանում եք վարձակալել, թե ձեզ տրվում են օգտագործման համար։ Ինչպես եք այդ դասերը իրականացնում, միջև արդեն բնության գրկում արդեն այդ ամենը ի կատարածում։ Մեզ մոտ կան մարզական ակումբներ եւ ֆիտնես ակումբներ եւ ջյուդոյի մարզասրահ, մեզ օգնում է ջյուդոյի ակադեմիա հասարակական կազմակերպությունը, տրամադրելով իր դահլիճը, մեզ օգնում է տոնուս ֆիտնես ակումբը, տալով իր դահլիճը, մեզ օգնում է Fight Life ակումբը, տալով իր դահլիճը, այսինքն բոլորը պատրաստակամ են, բոլորը բացի դահլիճը տրամադրելուց նաև ունեն իրենց կոնտինգենտը, ով որ ցանկանում են մենք վարժեցնենք, պարապենք, ուժեղանանք նաև այդ ոլորտի մեջ, այսինքն մարզիկները կապ չունի ինչ սպորտաձևի ներկայացուցիչներ են, լինեն ջյուդոիստ, լինեն ուղակի բոդիբիլդերներ, ուղակի, չգիտեմ, UFC մարտարվեստի ներկայացուցիչներ, բոլորն էլ ցանկանում են ունենալ այն հմտությունները, որով կկարողանան եւ կրակել, եւ դիմասկունություն ցուցաբերել, տարբեր հմտություններ ունենալ։ Պարոն Քաղաշյան, այստեղ ձեզ ճանաչելով են ընթառաջում, թե հասկանալով ձեր կառույցի այդ կարևորությունն են ձեզ ընթառաջում։ Եվ մեկը ես կասեի, եւ մեկը եւ մյուսը, քանի որ կա եւ կա անձ, որ անձի վրա կառուցվում է նման այդ տվյալ գաղափարը, եւ գաղափարն է, եւ անձնայինն է, ամեն ինչն էլ հաշվի առնում է։ Իսկ ընդունելությունը ինչպես է արվում ձեզ մոտ, ինչպես են ձեզ գտնում։ Մենք ունենք կոնտակտներ, մենք ակտիվ ենք էլեկտրոնային հարթակում, ունենք Facebook-յան էջ, ունենք Instagram-յան էջ, ունենք Telegram-յան chat, մեզ գտնելը շատ հեշտ է, որպես այդպես ինտենս երկը բանը ընդունելություն չի կատարում երամսյա կամ չգիտեմ 1 տարով, տվյալ միջոցառումից առաջ 1 շաբաթ կամ 10 օր առաջ ուղղակի դրվում է մեր նախապատրաստական իվենթը, մարդիկ են, ովքեր որ անդամ են, ովքեր որ ավելի մոտ են, ավելի հասանելի է ինֆորմացիան, միանգամից հասկանում են ինչ է կատարվում, ինչի մասին է լինելու դասը, եւ իրենց հարմար լինելով իրենք միանգամից մասնակցում են կամ զանգահարելով կամ առ միանգամից տվյալ ժամին, տվյալ վայրում արդեն հանդիպում ենք ու իրականացնում ենք մեր արշավը կամ մեր պարապմունքը։ Տարիքային ինչ խմբեր փաստորեն, որ տարիքից եւ միջև վերջին նիշը որն է։ Վերջին նիշը չունենք նմանատիպ տարիք, որ այսինքն sense ասեմ, կախված էլի կախված դասի բարդությունից, դասի պահանջներից։ Իսկ փոքր տարիքը մենք նույնը սկսում ենք 14 տարեկանից բարձրի հետ ենք աշխատում, որպեսզի ավելի խելահաս, ավելի մարտունակ լինեն, մկանային համակարգը միջ ավելի զարգացած լինի, կարողանան մեր տված դասը մեզ ետ վերադարձնել։ Իսկ մեծերի առումով ավելի գոհ ու շնորհակալ ենք, ուրախ ենք լինում, որ ավելի շատ են մեծեր լինում, որովհետև մեծերի ներկա լինելը շատ մեզ օգնում է։ Թեպետ վերջերս երկու դաս են կարել դրոնների դաս են կարել եւ առաջ բուժության դաս են կարել մինչեւ 12 տարեկանների հետ։
Այդտեղ ինչ որ տարբերություններ կամ հետաքրքրություններ կամ բացահայտումներ ձեզ համար անում են։ Այո, բացահայտումներ մեզ համար անում ենք, իհարկե, միթե մի քիչ ավելի երեխաները, փոքր տարիքի երեխաներն ավելի խաղային են մոտիկանում, բայց դա նորմալ է։ Կարևորը, որ ելեմ ասում, ցանկացած իրավիճակ, եթե մենք կարողանանք այնպես անել, որ երեխան երկար ժամանակ հեռախոսից կտրվի ու ինքը տեղափոխվի մեկ այլ աշխարհ, դա մենք արդեն մեր գործը համարում ենք իրականացված։ Իսկ այդ տիպեսի դեպքեր կան ծնողները, որ թե կուսակցություն են կամ ընտանիքներով են ձեզ մոտ հաճախում։ Ճիշտ ասած, դեռ ընտանիքներով այդպիսի հաճախելու փորձ չունենք, բայց անպայման պետք է ներգրավենք նաև ընտանիքների կա այդպիսի ծրագիր։ Ունեք նման ծրագիր։ Եվ վերջին հարցս, կան ինչ-որ դժվարություններ կազմակերպչական աշխատանքների հետ կապված, որ առանց պատկան մարմինների միջամտության ամեն դեպքում ձեր մասին գիտեն, կառույցի մասին տեղյակ են։ Կան ինչ-որ դժվարություններ, որ պատկան մարմինները իրենք են ձեզ համար ստեղծում կամ հնարավորություն են տալիս միասին համատեղ այդ խնդիրները լուծելու։ Ոչ, իհարկե ոչ, ոչ մի նմանատիպ բան չի եղել, որ նամանավանդ խանգարեն կամ չթողեն կամ խոչընդոտեն, իսկ ինչքանով որ հարմար է եղել, ինչ-որ ոչ թե կառույցներից, այլ կոնկրետ անհատներից խնդրել ենք, եթե օգնություն գույքային, հիմնականում ունենք գույքային պահանջ ունենք, գույքային խնդիր ունենք, որ կուզենք համալրենք, վրաններ, նմանատիպ ասենք դաշտային խոհանոցային պարագաներ, մի խոսքով կազմակերպչական, կառուցողական, նպատակային կոնկրետ պարագաներ չունենք, որը ընթացքում մենք ձեռք կբերենք։ Ձեռք բերել ինչն է, ինչպես եք ձեռք բերում, նախարարությունների հետ աշխատում եք, պաշտպանության նախարարություն, կրթության, գիտության, սպորտի ամեն դեպքում։ Որպես այդպիսին երկկողմանի աշխատանք զորական, պաշտպանության նախարարություն բնականաբար չկա, մենք ներկապային գտնվում ենք միավորման մեջ, հույս ունենք, որ մենք մեկս մեկիս օգնելու ենք, պաշտպանական միավորման մասին է խոսքը, իսկ բոլորի հետ աշխատելու համար մենք բաց ենք, ներկապային մեզ ինչ պետք է եղել, ինչի կարիքը զգացել ենք, կարողացել ենք մենք մեր նեղ սեղ շրջանակներում այդ հարցը լուծել, բայց քանի մենք զարգանանք, աճենք, ավելանանք, որին և փորձում ենք գնալ, կավելանան նաև խնդիրները, կավելանան նաև ցանկությունները դիմելու տարբեր կառույցների։ Մարզիչները ինչպես են ընտրվում, թե ովքեր պետք է աշխատեն, ով է որոշում և ով է կոնկրետ ընդունում նրանց այդտեղ այդ ծրագրեր իրականացնելու համար։ Մարզիչներին ընտրելը, ես որպես լինելով մարզիչ, հասկանում եմ մարզիչների այն հմտությունները, որոնք պետք են գալու, այն հմտությունները, որոնք երեխան իրոքից դա կվերցնի, չի ձանձրանա, և կապ ունի ընտրելով ես, թե պետ ընտրում են նաև մարզիչը, ինչ դաս պետք է անի։ Մենք ընտրում ենք մարզիչին, իմանալով մարզիչի կլասիֆիկացիան, ինստրուկտորի կլասիֆիկացիան, ինչ կարգ ունի նա, ինչ փորձառություն ունի նա։ Ինչպես է վերաբերվում երեխաներին, ինչպես է վերաբերվում երեխաներին, փորձը պարտադիր է։ Փորձը շատ պարտադիր է, իսկ ավելի նեղ ինչ պետք է տա, ոնց պետք է տա, արդեն ընտրում է հենց ինքը տվյալ հրահանգիչը, տվյալ առարկայի հրահանգիչը։ Ունեցել եք դեպքեր, երբ մարզիչին ասել եք, որ այլևս ձեզ մոտ չհաճախի։ Այսինքն արդար եք եղել ինչ որ դեպքերի կամ իրադարձությունների հետ կապված։ Ոչ, այդ առումով շատ հոյակապ, շատ հիասքանչ թիմ ունենք, իդեմը Սարգսիսի, որ նոր է համալրել մեր թիմը, հատուկ ֆիզպատրաստության գործունեությունը ծավալում մեր թիմի մեջ, զորականի մեջ, բայց ունենք Հովսեփ Հովանեսյան մեր բժիշկ, որը պատերազմի դաշտում Արցախում ուղղակի կյանքեր է փրկել, մարտադաշտում կյանքեր փրկած բժիշկ է, ունենք բուժքույրներ, որ պատրաստական են ցանկացած պահի, այսինքն գիտեք ինչպես է, սենց հաստատագրված ինչ-որ գրաֆիկական ժամով աշխատանք չկա, մենք ամեն շաբաթ փորձում ենք գոնե մեկ օր լինել ակտիվ, մեկ կամ երկու օր գոնե լինել ակտիվ, ամսվա մեջ գոնե երեք օր մինիմում պահպանել ակտիվություն, կախված մեր դասից, որ ինստրուկտորը, որ հրահանգիչը կարող է իր դասը կազմակերպել, մենք այդ ամեն ինչը տրամադրում ենք, մենք այդ ամեն ինչը հավաքում ենք, բոլորը հասկանում են ու միանում ենք այդ տվյալ դասին։ Իսկ մյուս հասարակական կազմակերպությունների նմանատիպ ձեր կազմակերպությունների ինչ-որ փոխադարձ շփումներ կամ մրցույթներ է կազմակերպում, ինչ-որ գիտելիքների հետ կապված, իրար ով ինչ ունի փոխանցում է, կա ինչ-որ այդպիսի կապ։ Որպես այդպիսի, ինչպես վերը նշեցի, սպորտային ակումբների հետ ունենք գործունեություն ենք ծավալում, մարզական ակումբների հետ, բայց որպես ռազմական նման ոչ մրցույթներ, տեսնեք ով ինչ գիտելիք ունի, ով ավելի
Նույնպես ծրագրի, նույնպես որպես մրցույթ ունեցել ենք ուղղակի վազքի մրցումներ ենք ունեցել, ներկապահին պատրաստում ենք գոյատևման հմտությունների արշավը տեղի ունենալու, մենք նախորոգ մեր էջերի մեջ կգրենք, ունենալու են հատուկ պատրաստության աստիճան ունեցող մարդիկ կընդգրկվեն, մենք կներգրավենք նրանց, քանակը չեմ կարծում, որ կլինի անսահմանափակ, քանակը կլինի սահմանափակ, մենք ունենանք գոյատևման արշավ առանց որևէ մի սնունդի, ինչ-որ կացարանային պատրաստվածության, մեկնելու ենք 24 ժամյա խնդիր կատարելու մարտավարական երթուղով։ Եղանակային պայմանները ձեզ խոչընդոտում են, թե ցանկացած պայմանների դեպքում կախված արշավի բարդությունից իհարկե կարող է եւ խոչընդոտել, հետաձգվել, խոչընդոտել, բայց կոնկրետ այս վերջի պրոյեկտը, որ պետք է իրականացնենք, գոյատևման արշավը, դա ոչ մի նշանակություն պետք չէ ունենա։ Մենք անդրադառնանք նաև, քանի որ Լորին ինքը աղետի գոտի դարձավ, կարծես թե այս հեղեղներից հետո, այս ամենը ինչ որտեղ ձեր ծրագրերը փոխում է, թե ոչ, թե դրան եք պատրաստ եւ մասնակցել եք ընդհանրապես այդ, այսպես ասած, աղետի գոտու փրկարական աշխատանքներին կամ կազմակերպչական ինչ որ բան եք Թումանյան համայնքում մենք ունենք բազմաթիվ ընկերներ, զորականը, քանի որ ունի հիմնական մշտական մեծ անձնակազմ, ուղղակի մի քանի ինստրուկտորներով, մի քանի ընկերներով, ուղղակի փորձել ենք իրավիճակներին դուք փորձել ենք մենք մեր չափով ինչ որ բան անել, որը չեմ կարող ներկապային ասել մեծ օգնություն։ Բայց պարոն Խաղաշյան, բայց պատրաստ ենք համագործակցելու ցանկացած բոլորին։ Իսկ աղետի գոտում աշխատելու ժամանակ հասկացել եք, որ պետք է մարդը պատրաստված լինի նման գոտիներում իր օգնությունը, աջակցությունը ցուցաբերելու համար, թե ցանկացածս կարող ենք տանից գնալ եւ ասել եկել ենք ձեզ օգնելու։ Բնականաբար ճիշտը համակարգված օգնություն ցուցաբերելն է, հենց մենք այդ պրինցիպով, այդ նպատակով չենք փորձել ավելի շատ բան անենք, չխանգարելով փրկարական ջոկատների աշխատանքներին, չխոչընդոտելով նրանց, եթե մենք տարբեր տեղերում եղել ենք, գնահատել ենք, տեսել ենք, ունենք բարեկամներ, ընկերներ, չեն կարող ուղղակի անտարբեր մնալ, իսկ իջ մնում աշխատանքներին, բնականաբար բուն աշխատանքները, շնորհակալություն մեր բոլորային հայրենակիցներին, ովքեր որ բահները, ձեռքները գնացել են, ինչ-որ մի գործ արել են, շնորհակալություն, բայց մեծ գործը, այն համակարգված գործը, որը որ տվել է արդյունք, որը որ տեսանելի է եղել, դա եղել են մեր փրկարարները։ Փրկարար ծառայությունը։ Դուք ասացիք, որ հուլիսին միջոցառում եք պատրաստում իրականացնել, մոտավորապես օրը տեղը ձեզ մոտ որոշված է, թե դրանք դեռ փակ են։ Օրը կլինի հուլիսի երկրորդ կեսին, օգոստոսի սկիզբ, հուլիսի վերջ, կոնկրետ օրը մենք արդեն կնշենք, լինելու է երրորդյա ճամբար, որը կազմակերպել ենք նաև անցած տարի։ Ճամբարի ընթացքում ունեցել ենք վերնշված նույն դասերը քրակային պատրաստության, ալպինիզմի ունեցել ենք մարտավարության, անութաչու թրչող սարքերի ուսումնասիրման եւ գործածման նմանատիպ դասեր ենք ունեցել, վրանների պատրաստման բնական պայմաններում, արտառոց իրավիճակներում, մի խոսքով լավ, բացի դասերը, բացի ուսումնական process ունեցել ենք նաեւ լավ հանգիստ։ Այսինքն երրորդյա ճամբարների մասին։ Երրորդյա ճամբարի մասին է խոսքը։ Մի գուցե հետագամ էլ եմ ասում, Մարիջան, մեր ունեցած ռեսուրսները եւ հնարավորությունները թույլ տվեցին անել 3 օր։ Մի գուցե մենք մյուս ասեմ, որ բոլորը եղել է անվճար, վճարովի ոչ մի հարց չենք լուծե, բոլորն այլ ենք մեր ընկերներով, մեր ընկերների ջանքերով, պատրաստական մարդկանց։ Իսկ ինչ որ դու եղել է խրախուսումներ, ասենք պարգևատրումներ, ամեն դեպքում եթե մրցույթ է լինում, ձեր կողմից ինչ որ այդ մասնակիցներին ինչ որ պարգևատրումներ, չգիտեմ, ինչ որ տիպի։ Մենք քանի որ մրցումներ այդ որպես այդպեսին չեն կազմակերպել, դեռ չենք արել, բայց եթե ունենք, ասենք լավագույն մարշավին մասնակցող ամենալավագույնը, բնականաբար ունենք, բայց ներկապային, քանի որ մենք եղել է փակ արշավ է եղել, այսինքն բաց չի եղել, բոլոր տեղերի չեն եկել, մենք որպես մրցույթ չենք հայտարարել, մենք ոչ մի պարգևատրություն չենք արել որպես այդպեսին, թեպետ մենք գիտենք մեր ունեցած երեխաների հնարավորությունները, որը ինչ է։ Իսկ տեղական կառավարման մարմինները ինչպես են վերաբերվում ձեզ։
չեմ կարող ասել, միգուցե մենք ենք պասիվ իրենց, մենք պիտի գնանք կոնկրետ ռազմամարզական թեմաներով շփումներ, որպես այդպեսի ինչ չկան, սահմանափակվում ենք մի քանի դպրոցների ռազմագիտության դասատուների հետ կապը պահելով։ Եվ արշավների հետ կապված անվտանգության պատասխանատուն ով է ամեն դեպքում, դուք բաց տարածքում եք, լեռնային գոտի է, և արշավը դա պարզապես այգում զբոսանք չէ, և ամեն րոպեն կարող է անկախատեսելի լինել, ով է կրում պատասխանատուն։ Բնականաբար արշավի պատասխանատուն, որպես կազմակերպության պատասխանատու առաջի հերթին ես եմ, երկրորդ հերթին տվյալ արշավը իրականացնող արշավախմբի ղեկավարը։ Այսինքն պատասխանատվությունը ցանկացած պարագայում կրում եք դուք, ցանկացած միջադեպի և ընդհանրապես ընթացքի և այլնի հետ կապված։ Պարոն Քալաշյան, շատ արժանի աշխատանք եք կատարում, և ամենակարևոր, ինչպես դուք ասացիք, երեխաներին հեռախոսից կտրել և տանել մի այլ տարածք, որտեղ իրենք սովորում են և ինքնապաշտպանվել և պաշտպանել, և պաշտպանում են իրենց, և պաշտպանում են փաստորեն կողքինին։ Իսկ ինչպես է ձեր ծաները հետագայում ծառայության, երբ որ գնում են, այն գիտելիքները, որ ձեզ մոտ ձեռք են բերում, նրանց հնարավորություն է տալիս այնտեղ ավելի հեշտ ինտեգրվելու այդ բանակ հասկացողությանը, միջավայրը, որտեղ տանից բավականին հեռու։ Ես բախտ եմ ունեցել պաշտպանության նախարարությունում աշխատելու, բախտ եմ ունեցել աշխատած ժամանակ ղեկավար պաշտոն զբաղեցնելով, նաև շփվել իմ և մարզիկ աշակերտի հետ, որը տվյալպային եղել է իմ զինվորը, իմ ենթական, ու ես հասկացել եմ ինչքան պատրաստված ու ինչքան կրթված երիտասարդ է գալիս բանակ, եթե այդ բոլոր էտապներով զինվորը անցնում է։ Հեշտացնում է ծառայությունը, թե հաշտացնում է միջանձնային հարաբերությունը, հասկանում է։ Բոլոր, դա համակարգված է, դա չի կարող մեկը առանց մյուսի աշխատել։ Իսկ լինում է, որ ձեր ծաները այդ գիտելիքները թեկուս կիրառեն, օգտագործեն բակային ինչ-որ վեճերի ժամանակ, ունեցել եք նման դեպքեր կամ դպրոցներում կամ հաճախելությունը դպրոցների, մի խոսքով ամեն դեպքում ծնողը երբ որ բերում է, հույս ունի, որ ինչ-որտեղ և դպրոցում պետք է դասերին նորմալ հաճախի, բակում պետք է լինի պաշտպանված։ Դրա համար գոյություն ունի ցանկացած գործունեության մեջ, կարևոր դբանը դա կարգապահությունն է, դիսցիպլինը ասվածը, թե սպորտային, թե ռազմամարզական կրթության մեջ, երբ որ սանը, աշակերտը, ուսանողը, թիմակիցը ունի այդ դիսցիպլինան, այդ կարգապահությունը, շահում է և կազմակերպությունը, շահում է և մարզիկը, և սանը։ Այսինքն սովորեցնում եք դիսցիպլինայի, ձեր սաների սովորեցնում եք դիսցիպլինայի, որը կյանքի բոլոր ոլորտներում։ Եթե դա չլինի, դրա ամեն ինչը, ամեն մի գործունեություն կառուցվում է հենց դրա վրա, հիմքը դա է։ Հիմա արդեն խոսենք Սարգսիսի հետ, և քանի որ խոսեցինք դիսցիպլինայի հետ, դիսցիպլինան վերաբերվում է և փաստորեն մարզիչին, և մարզիկներին, ինչպես է կարողանում համատեղել, ամեն դեպքում քո հասակակիցները են քեզ մոտ գալիս, և ինչպես ես կարողանում, սա երևի հենց այդ միջանձնային հարաբերությունները ծառայության ընթացքում չէ, երբ որ տղաները համարյա գրեթե հասակակիցներ են լինում, կամ տարբերությունը շատ քիչ է, ինչպես ես կարողանում համատեղել և մարզել, հրահանգել և ենթարկել քեզ, ինչպես է ստացվում։ Ես, որ ինքս փոքրուց զբաղվում եմ մարմնամարզությամբ, թեկուզ մրցույթների ժամանակ և այլն շփվել ենք շատ երեխաների հետ, և արշավների ժամանակ մենք զբաղվում ենք ոչ միայն երեխաների մարմնամարզության վրա և ճարպիկ լինելու, փորձում ենք երեխաների, ամեն երեխայի հոգեբանությունը հասկանալ, հոգեբանության վրա աշխատել, տարբեր հոգեբանության երեխաներ կան, նյարդան երեխաներ էլ կան, փորձում ենք բոլորի հետ անհատական աշխատել, վախկոտներ էլ կան, չակերտավոր վախկոտներ, երբ այդ վախկոտները այնպիսի հրաշքներ ամեն տեսակի երեխա հաճախում է, փորձում ենք բոլորի հետ անհատական հոգեբանության հետ աշխատել, ոչ միայն մարմնամարզության հետ կապված։ Իսկ ինչպես եք որոշում, թե այդ երեխան ինչի է ընդունակ, ինչ երեք փորձում, ասենք զրույցների ընթացքում, թե հենց պարապունքների ժամանակ եք այդ բացահայտումներ։ Կան երեխաներ, երբ հաճախում է, միանգամից հասկանում ես իրենց կազմվածքից մարմնի, որ հենց մարմնամարզիկ է ինքը, կան երեխաներ, որ զբաղվելով մարմնամարզությունից հետո փոխում են սպորտը, զբաղվելով ուրիշ սպորտով, հիմնականում ընթացքում պարզ է լինում ամեն երեխա պատրաստ է մարմնամարզության, թե ոչ։ Պարոն Քալաշյան, եկեք խոստանանք, որ ներկայիս սերունդը այդ ֆիզիկական պատրաստվածության հետ ասածը հարաբերական է, թե որքան են լավ պատրաստված։
որտեղ երեխաները մեծ ժամանակ անցկացնում են հեռախոսներում, հանգստի ժամը, ինչ որտեղ այդ սպորտային հաճախումները, ծնողները երբեմն վճարունակ չեն, որտեղ խմբակների գումարները վճարելու, թե կուս տրանսպորտի գումարը վճարելու, մի խոսքով այս սերունդը բավականին նաև խնդիրներ ունեցող, թե հոգեբանական տեսեք, մենք խոսում ենք, ես ասում եմ չակերտավոր վախկոտ, ու դուք ասում եք ինչու ոչ հենց վախկոտ, կան ընտանիքներ, որտեղ ճնշումների ներքո են երեխաները մեծանում, հոգեբանական մեծ ճնշումներ են ունենում, այս սերունդի հետ աշխատանք շատ կա անելու, որպեսզի մենք հետո մեր անվտանգային համակարգը ամեն դեպքում մեր բանակը ծառայեցնենք։ Սկսած, ես միշտ ասում եմ, սկսած մանկապարտեզներից, շատ բացեր կա մեր սերունդի հետ կապված դաստիարակչական աշխատանքների, մեծ բաց կա, մեծ աշխատանք կա չարված, որ պետք է արվի, ու գալիս եմ մի պահ հասնում, թեկուզ բանակում ես զինվորների այսքան, ես տարբեր խնդիրները, որ առաջանում են, այս բոլորը գալիս է փոքր մանկուց է գալիս, այս հոգեբանական խնդիրները մանկուց է գալիս, ինչու եմ ասում վախկոտ, թե կուզ մի շկոպիտ է հնչում, որովհետև այդ կոմֆորտ զոնայում այնքան են մնացել, երբ որ մարդը դուրս է գալիս արդեն բնություն, այնքան է բնությունից հեռացել, որ ինքը չի կարողանում կողմնորոշի բնության մեջ ինչ պիտք է անի, բայց եթե մենք լսենք բնությունը, մենք հասկանանք բնությունը մեզ համար ամեն ինչ տրվել է, և կացարան, և սնունդ, ուղղակի մարդն է բնությունից հեռացել, ու որպես կանոն ավելի մարտունակ ու ավելի պատրաստված են այն զինվորները, ովքեր բնության մեջ կարողանում են իրանց դրսևորել առավելագույնս, այն գիտելիքները, մեծ բազան, որը կարող ես կուտակել սենյակում տանը նստած, այդ գիտելիքները չեն կարող արդարացնել իրանց բնության մեջ շրջափակման ժամանակ, գագաթ հաղթահարելիս, կամ շրջանցելիս, այն նպատակով, որ մարդը ուղղակի ֆիզիկապես զարգանա, մաքուր օդին ուղեղը ավելի թարմ աշխատում, ավելի ճիշտ աշխատում, բնության ավելի մոտ է գտնվում, մի խոսքով մեր աշխարհները ուղեկցվում են այնպիսի զգացողություններով, ինչպիսիք են սերը, հարգանքը, իսկ նույն դեպքեր, երբ արշավի մասնակիցը հենց կեսից, արշավի կեսից հետ է նահանջում և չի հաղթահարում, ունեցել ենք ընդամենը նման մեկ դեպք, երբ որ արշավի բարդությունը հաշվի առնելով տվյալ անձը ճիշտ չի ասել իր պատրաստվածության աստիճանը, մենք իրեն վերցրել ենք որպես պատրաստված, բայց փորձերը ցույց է տվել, որ ակլիմատիզացիայի խնդիր ունենք, չի կարող բարձանալ, այդ տվյալ բարձունից վերև չի կարող ինքը հասնել, տվյալ պահին մենք արշավը դադարեցրել ենք, կապչունի մի կամ երկու գողաթեր, մենք բոլորս տվյալ կետից, այն կետից, որտեղից որ չի կարողացել շարունակել, մենք իջել ենք մինչև ստորոտ։ Ինչ ունեք այս հարթակից ասելու, որքան հասկանում եմ դուք բավականին տղա երեխաների հետ շատ եք աշխատում, եւ որպես մարզիչ եւ բանակում եք փաստորենը, ինչ ունեք ասելու, որտեղ են թերանում, մենք դուք ասում եք, որ մանկապարտեզից պետք է լինի դասիրակությունը, ընտանիքներում են ծնողների վերաբերմունքը, բնականաբար, ուղղակի ընտանիքը ես որպես կառույց չդիտարկելով ընտանիքը չշեշտեցի, բնականաբար ամեն ինչ գալիս է դեռ մանկուց, օրորոցից, ընտանիքից, ծնողական ճիշտ, ծնողի ճիշտ ձևով սիրելուց և ճիշտ ձևով զրպարտ նախատելուց, մի խոսքով մեր երեխաներին պետք է և սիրել, և կոփել, թե դպրոցում, թե ամենատարբեր հաստատություններում, մենք ունենք այդ բացը և ամեն մեկս պետք է անտարբեր չլինենք, ունենք մենք ներկապային այն անտարբերության արդյունք է, եթե այդ անտարբերությունը չլինի, ամեն մեկս էլ ունենք բավականին գիտելիք, բավականին էներգիա, ընդամենը պետք է ցանկանալ էներգիա ծախսել տվյալ երեխայի վրա, մեկի վրա քիչ է ծախսում, մյուսի վրա մի քիչ ավելի շատ է ծախսում, բայց եթե ունես ցանկություն էներգիա ծախսելու, հաստատ արդյունք կստանալու ես։ Իսկ արցախահայությունից կան ձեզ մոտ մասնակիցներ։ Այո։ Եվ ինչպիսին է, կա տարբերություն ամեն դեպքում։ Ընդհանրապես տարբերություն չկա, ասեմ ավելին, նրանց մեջ մարդիկ կան, որ բնությանը ավելի մոտ են, ավելի ուսուցանող են, մեր հարազատներն են, մեր բարեկամներն են, մեր եղբայրներն են, նույնիսկ դաժե հարցը համեմատելու կարգի կարիք չեմ տեսնում, համենայն դեպս ես մեր մոտ նման բան չեմ դիտարկել, կարողացել ենք տալ, ինչ կարողացել ենք տալ, փորձել ենք անել ավելին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս փոքրիկ հաղորդման համար, հարկ լինել դեպքում մենք նորից այստեղ կհանդիպենք, գուցե ձեր արշավները հուլիսի երկրորդ կեսին իրականացնելու ժամանակ արդյունքները կտեսնեք, կհամեմատեք նախորդ տարիների, նախորդ տարվա հետ, եթե հարկ լինի կխոսենք նաև այստեղ արդյունքների մասին, եթե հարկ կլինի կխոսենք խնդիրների մասին,
Եվ կխոսենք այնքան միջև այս կառույցների նկատմամբ լինի այլ վերաբերմունք, այդ անտարբերություն, ինչպես դուք եք ասում, չլինի և պետական կառույցների կողմից, որտեղ որքան ֆինանսավորում և լինի այդ ամենը կանոնակարգված, այնքան դուք հանգիստ ավելի կաշխատեք, որտեղ ձեր փոխարեն որոշակի հարցեր կլուծեն, նրանք դուք կանեք ձեր այդ մարզիչի աշխատանքները։ Մեկ ավելացում ընդամենը անեմ, կախված օգնելու մնացածի հետ ինչ կցանկանանք, ինչ ենք անցկալում մենք այս հարթակից, շնորհակալություն Մարիջանվես հյուրընկալելու համար, հետաքրքիր հարցեր բարձրացնելու համար, փորձեցինք ինչ որ ձև Առաջին հաղորդումն է հնարավորինս տեղեկատվական ավելի շատ ինֆորմացիա եղավ։ Եղավ, շնորհակալություն ձեզ նույնպես։ Ուղղակի մի բան, որպես ցանկություն, որպես բարեմաղթանք, որպես ուղղակի կոչ մեր ժողովրդին, մեր հասարակությանը, մեր երեխաներին, մեր երիտասարդությանը, որ կարողանան իրանք իրենց այդ փափուկ դիվաններից մի պահ պոկվեն և ավելի լավ կլինի, փորձեն համագործակցել, ինչքան մենք համագործակցենք տարբեր կառույցների հետ, բոլորից ունենք սովորելու բան, բոլորին ունենք ինչ-որ մի բան տալու, ավելի հզոր կլինենք, ավելի ուժեղ կլինենք ու միասնական կլինենք, բայց չփվելով։ Շնորհակալություն եմ, եւս մեկ անգամ հայտնում եւ հաջորդ անգամ կարծում եմ Սարգսին հնարավորություն կտանք նույնիսկ իրեն երեխաների, կարող եք նաեւ այս հարթակ օգտագործել ձեր սաներին վերելով այստեղ, որտեվ նրանց խոսքը նույնպես ոգևորիչ է իրենց հասակակիցներին, երբ որ տեսնում են, որ իրենց հասակակիցները ինչեր են ընդունակ, ինչեր կարող են անել, եւ ձեր ասածի պես գուցե այդ բազմոցներից նրանք ոտքի կանգնեն եւ գան նմանատիպ կառույցներ, որտեղ ցանկացած երեխա, երբ որ լինում է ինքը պաշտպանված եւ կարողանում է կողքին պաշտպանել, դա մեզ համար մեծ պլյուս է, որտեվ իրոք այս տղաները հետո գնում են ծառայության եւ բանակում մենք ունենում ենք ոչ մարտական իրավիճակների ժամանակ զոհեր, որը մեզ բացարձակ պետք չէ, պետք չէ եւ մարտի դաշտում եւ պետք չէ խաղաղ պայմաններում։ Արգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։